Άμαλε, κύριε Γκιάρο. Δούκιτσι έγνωστε. Αλεξάνδρ, μηχάνιος εστέρκμενας. Ετού, κύριε Βα. Ին կետ արդեն զգացել եմ։ Հանգրիս։ Չեք նստեն։ Չերեք։ Արդեն հոգնել ես ճանապարհից, հա։ Չէ։ Չէ։ Կես սազական չի։ Չի ես այդպես թթված դեմքով նստել։ Ամենիչ նորմալ։ Երեք տեսնեմ, չէ ասկացա։ Չէ, չեմ ուզում սպաս։ Դու ինչ ես նստել, գեր։ Ինչ ես անում։ Նա դասում եմ կարդալու։ Լավ, Լուսինե։ Ինչ լավ։ Կզանգեմ Արսենին, կգա քեզ կտանի։ Լուրջ։ Լուրջ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ելի։ Նա ռիսկը։ Լուսինե, մարդիկ նոր են եկել, թող մի հատ հանգստանա, Սաշա հետ խոսեմ, ասի կզանգեմ կգա։ Բայց ինչ իմացար, որ հետ է ուզում։ Գիտեմ։ Ով չգիտի, որ դու գալու ես 10 անգամ ասես, մի հատ էլ կես ժամը գալու ես, ասես արդեն 3 օր է, չէ՞։ Չեմ ասի։ Հավատացի։ Նար։ Ոնց հասկանում եմ, չես ներել, հա ինձ։ Լուսեք, հետաքրքիր մարդ ես, գիտես, չէ՞։ Սաղին անտեղի վիրավորում ես, հետո ուզում ես, որ քեզ ները։ Հա, հասկանում որ չէ հասկանալով։ Հետա դու ես ասում չէ հասկանալով։ Այդ քեզ չի արդարացնում, Լուս։ Եթե մեր այս լավ հարաբերությունները կարան 180 աստիճանի վրա փոխվեն, ինչ որ փոքր փորձությունների մեր հարաբերությունները լավ չդիմանան, էլ ինչի մասին է խոսքը, կարաս ասես։ Ինչ 360 աստիճանի փոխվի ու գա նորից նույնը։ Դու ինչ շատ սիրես, հմ? Ես քեզ շատ սիրում եմ, այդ ընդհանրապես կապ չունի։ Դե արի շփվենք։ Գնա, Լուսինե հաջող։ Սիրում եմ քեզ, Լուս։ Հասան։ Երիկա արդեն։ Գրվել ես դու շիշանը։ Քեզ կողքից տեսել ես։ Ինչ է, նորմալ մարդում քնում է։ Չես խմում է, արդեն հարբել ես լրի։ Բերկաց, բերկաց դուզ գանք, հա։ Դու գնես, գնալ դեղ չունում։
Այսինքն ասում գնա շիշը դուր ու գնա։ Չէ, կարո ջան, տես չեղա։ Դժվար հասկանալը։ Ինչ ես ուզում ինձանից։ Շիշը թողստը ու գնա։ Չես հասկանում, ուզում մենակ մնամ։ Շիշը թող գնա, ասում եմ։ Մենք հիմա իրար հետ դուրս կգանք։ Քեզ թվում ես դու շիշ կա։ Էլի լսում։ Պետք չի մենք դուրս գանք։ Ապր ինչ ուզում ինձանից։ Թող գնա ստեղից։ Եթե քեզ հավաքի կարո ու հենց հիմա ես ու դու ստեղից դուրս ենք գալիս։ Արագացնու ասում եմ։ Գնա, ինչ ես ուզում արա։ Գրեկատ գնում ենք։ Չեսօր ամբողջ օրս վիճակը կարող է իսկականից անտեն ճիշտը նկատել, կարող արծեն սիրը հարվելը։ Չէ, չէր անի տենց բան, բա Գրիգորյանը։ Ոե, չէ, ես ինչ էր անցնում մտքովս, երևի իրոք նեղվելա, որ նարեն իրեն տարօրինակ ապահում։ Ինչի է խուսափում ինձանից, կամ ինչի անիտը ես մնացել։ Կարող ես եմ ինչ-որ բան սխալ արել, ինչի մնամ չգիտեմ։ Ամեն դեպքում մի բանն են շի։ Այդ մեկը ես հաստատ զգում եմ։ Լավ, ինչ ես նեղաց երեխունում անիստեր։ Ես? Հա, ոգեզ նոր չեմ չանաչում։ Չեմ նեղացել։ Արսամնի շնորհման է, դու ինձ գիտես։ Գիտես չէ՞։ Դե վերջ։ Գիտեմ, գիտեմ։ Ես գիտեմ Նարեն, մեր երկուսի համարովա։ Ու հաստատ ոչ մի խնդիր չի կարա առաջանա։ Համաձայն եմ, հնարավոր է կատակները սիրո դուրը չեն գալիս։ Դե եթե դուրը չեն գալիս, էլ նման կատակներ չեմ անում։ Հարցը այդ չի։ Այն շարց է այնը, որ Նարեն իրեն տարօրինակը պահում, Արսին կարող ես հանգիստ լինել։ Նարեն ինձ համար շատ կարևոր մարդ է, ու վստահ եղի, որ Նարեն հետ կապված ամեն ինչ շատ լավ է։ Լավ։ Հավարի դուրս գանք, հիմա կարող ասում, որ մարդիկ զրուցեն Արանձին։ Արի, բայց արի ասենք նոր դուրս գանք։ Արի։